Ափողակով հոկեյի Հայաստանի ազգային հավաքականը դարձել է Երևանյան գիշերներ մրցաշարի հաղթող։ Գազպրոմ Արմենիա մարզահամալիրում կայացած մրցաշարում մեր ընտրանի 3 վստահ հաղթանակ է տարել։ Հայաստանի հավաքականը 11-0 հաշվով հաղթել է կիպրական Սոլար Բերսին, 12-2 հաշվով առավելության է հասել ռուսական Օլիմպի նկատմամբ և 11 հաշվով ուժեղ է գտնվել ռուսական Ռոսպրես ակումբից։ Իդեպ, Հայաստանի հավաքականը տևական ընդմիջումից հետո է վերսկսել ելույթները և պատրաստվում է 2025 թվականի աշխարհի առաջնության 4-րդ դիվիզիոնի խաղերին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի ավագ Վարազդատ Հարոյանը մարզական կարիերան կշարունակի Չինաստանում։ Հայ պաշտպանը 1 տարվա պայմանագիր է կնքել չինական սուպերլիգայի նորեկ Քինդաո Ուեսթ Քոստի հետ։ 31-ամյա ֆուտբոլիստն ազատ գործակալի կարգավիճակում է համալրել չինական ակումբի կազմը։ Հարոյանը նախորդ ամիս հեռացել էր Ղազախական Աստանայից, որի կազմում խաղում էր 2023 թվականի մարտից։ Ֆուտբոլի Հայաստանի Պրեմիեր լիգայի առաջատար Երևանի Փյունիկը ընկերական խաղում հաղթել է Ղազախստանի գործող չեմպիոն Օրդաբասին։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը առավելության է հասել 4-2 հաշվով։ Փյունիկի կազմում գոլի հեղինակ են դարձել Լուկա Յուրիչիչը, Լուկաս Վիլելան, Արտակ Դաշյանն ու Վագներ Գոսալվեսը։ Անպարտելի հայ բռնցքամարտիկ Հովանես Մարտիրոսյանը նվաճել է առաջին կիսամիջին քաշային կարգի IBO վարկածով միջմայր ցամաքային չեմպիոնական գոտին։ 31-ամյա Մարտիրոսյանը Բելգիայի Հասեյթ քաղաքում անցկացրած մենամարտի 8-րդ ռաունդում տեխնիկական նոկաուտով հաղթել է Տանզանիան ներկայացնող Թոնի Ռաշիդին։ Հայ մարտիկ Սամվել Վարդանյանը Ֆրանսիայում կայացած խառը մենամարտերի Fight Pars մրցաշարում մրցավարների որոշմամբ հաղթել է ֆրանսիացի Նոա Գունյոնին։ Սա 30-ամյա Վարդանյանի համար 13-րդ հաղթանակն է օկտագոնում։ Հայ մարտիկն ունի նաև 1 պարտություն։ Գինեսի ռեկորդակիր Յուրի Սակունցը 6-րդ հաղթանակն է տարել պրոֆեսիոնալ ռինգում։ Հայ մարզիկը Չեխիայում անցկացրած մենամարտի առաջին ռաունդում նոկաուտի է ենթարկել չեխ բռնցքամարտիկ Միխալ Սլավիկին։ Ուժային եռամարտի աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Սակունցը դեռևս անպարտելի է պրոֆեսիոնալ ռինգում։ Նարեկ Արոշանյան, Freenews, Ազատ Լուրեր։